թանկացել է, մենք այն օրը ցույց տվեցինք, բրդեք ձեր ավտոները, ինչ ա, ուժները բան, թևերի մեջ ուժ չկա, համ էլ ֆիթնեսը լավ ծառայություն ա։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն հայտնի անձնավորության կողմից տարիներ առաջ այս ամբիոնից այն հայտարարությունը, որ բենզինը թանկացել է, բրդեք, միսը թանկացել է, կանաչի կերեք, եւ այսպես շարունակ, հիմա արդեն ոչ թե մտել են քաղաքացու գրպանը, այդ հլա մի կողմ, որ քաղաքացու գրպանն են մտել, այստեղ նաեւ հարցի մյուս կողմը կա։ Ուրեմն հարցի հաջորդ կողմն էլ այն է, որ ասում են, դե բոյկոտը չկայացավ, քաղաքացիները չբոյկոտեցին։ Հիմա ասում են, որ բոյկոտը կայացել է։ Քաղաքացիներն էլ դժգոհ են այս ամեն ինչից, ասում է, չէ, պիտի այս մարդկանց բռնենք, զննենք, ուրեմն անհարմարություններ պատճառենք եւ սենց շարունակ։ Մի քանի բան եմ ուզում նշեմ, քանի ժամանակս քիչ է, բայց օրինակ կարմիր գծերը 12,000 դրամից դարձան 160,000 դրամ։ 13 անգամ թանկացրին։ Դատարանը երկու անգամ որոշում է կայացրել, որ չեղարկի, նորից էլի գնում են ու նորից էլի այդ բողոքարկում են 5 դատավորի կայացրած որոշումը։